Դեկտեմբերի 11-ին ոստիկանության տարոնի բաժնում հաղորդում է ստացվել, որ դեկտեմբերի 10-ից 11-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձինք մտել են Վանաձորի 5-րդ դպրոցի 2-րդ հարկում գտնվող համակարգիչների դասասենյակ և գողացել դյուրակիր համակարգիչներ, պատճառելով 600 000 դրամի նյութական վնաս։ Ոստիկանության տարոնի բաժնի ծառայողների միջոցառումների շնորհիվ դեկտեմբերի 12-ին գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկվեցին 18-ամյա 2 քաղաքացի։ Նրանք խոստովանել են կատարածը, գողոնը հայտնաբերել և արգրավել է դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։